Dhe pasi këna të këtë, si ma, e si ma që këtan. Guhari, kënë qësë në karu? Aratë. Bartë, sëra sa të esni? Araratë. U? Me në ka aratë, Guhari? U dashtë. Me këtë njështë? Dashtë edhe. Dashtë edhe. Apes. Ba të atik papik në esë du në karu? Që? A, e sa apeli këna në karu? Du në qësë në karu? Shush. Në që? Shush ma e ke. Shushva e gjerëci. A me t'in qa? Pinq? Kërësi. Kërësi. Gjordjan, majti grase nga ki Arqeveng, Arqahic, Jerevan gëtac e vajstër mënaqsac, ajspes asac, Jerehanera, jem një kani Jerehan Jerevanic, një acelen, ajstër pokër Arqeve në kanum, Jerehanera në kalumen irenç patjera cratë, Արցախի հետ կապված, իրենց պատկերացումները, հույզերը հենց գրասենյակի առջև։ Սա և երեխաների համար հետաքրքիր հաճելի գործողություն է և նաև յուրահատուկ բողոքի արձ է, չես կալու համար, թե երեխաները ինչ ապրումներ են ունենում իրենց ընտանիքներից կտրված այստեղ ունելով և Արցախը կտանգի ներքո։ Մենք մոտիկանում ենք մի պատանիների խմբի, որոնք որ շատ հետաքրքիր մեծ ծավալուն պատկեր են գունադարտում։ Տատիկ պապիկը Արարատի ֆոնին, բայց գեղեցիկ լուծումներով բավականին։ Այս երկու դրոշներից մեկը դառնալու Արցախը չէ։ Եմացնում եմ։ Դիտա չունեք։ Ասում ես։ Ինչ եք նկարում։ Ալեքս Սարգսյան։ Շտարացրի ես։ Մարտունու ռայոնից։ Երկար մնացածը։ Այո։ Չէ պատմի։ Նկարում ենք տատիկին ու պապիկին, Արարատ լեռը և Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի դրոշը։ Կարծես թե դու պետք աստեղ ասես ինչ ես նկարելու։ Բայց թող ներկայանա։ Ասա։ Տատիկ պապիկն է։ Անուն ասա։ Դավիթ Պետրոս։ Շտեղացի ես։ Ստեփան Ակերտը։ Ինչ ես նկարելու։ Տատիկ պապիկը Արարատ ինքնքում Արարատ լեռը։ Բայց բաց դաշտը դեղ ինչ ես նկարելու, որ եթե բաց դեղ։ Երևի Արցախ, երի գրենք Արցախ, ազատ։ Ուանգավ։ Ապեջ։ Օ, այստեղ աղավնի են տեսնում ես։ Ես չեմ տեսնում։ Ես երախեցից չեք նկարում։ Աղավնի եմ նկարում։ Սատկաց թե կենց։ Չէ, մենք սատկաց չենք նկարում, հակառակ է։ Միատը բնապահպան նկարեք։ Իսկ միայն աղավնի։ Չէ, ճանապարհը, խնդրեմ ճանապարհի մասին ներկայացնեք, թե հետաքրքիր լուծումները գտնեք։ Ո՞վ է ճանապարհի հեղինակը։ Ճանապարհը մտածել եմ։ Ճանապարհաշինարը։ Արի, ասա, ո՞ն ազգանում։ Բալեր Մարի։ Ստեղացի՞ս։ Ստեփանակերտից։ Ասա, ինչ ես նկարել։ Այս մոտ ճանապարհն է, Այստեղ կա մեծ արև, հենց մակի գրասենյակի ապեր խաղավ, ով այլինակը, խնդրեմ ներկայանաս։ Գալստյան Վլադիմիր։ Ստեղացի ես։ Ստեփան Ակերտցի։ Ինչ ես նկարել։ Արևը, տխուր։ Տխուր։ Հա։ Լացում ա։ Հա։ Որովհետև ճանապարհը փակա, մենք չենք կարող գնալ։ Մեր հարազատ օջախը, ապրել խաղաղ։ Մենք խաղաղություն ենք ուզում մեր Արցախ աշխարհում։ Գիտես, ես մասում պատանիներ ինչ են արել։ Ո՞վ է ներկայացնում։ Ես։ Ասա տեսնեմ։ Ես ալենն եմ, Ալեն Թումասյան, մենք նկարել ենք տատիկն ու պապիկը, հեսա, որ ես նարում ես տատիկ պապիկաս, հակառակ ես նայում, Արարատնա մի կիշ կիշ ուղը։ Ես կաշետանքի դիտում, ասին գեկա դինի գեկ ու գոմելում մենք եմ։ Հա։ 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 Հա։
Արամ ջան, դու ինչ կասես, մասես դու ասում աշխատանքներին։ Հա, աստիճանները կարմիր գույնի են, որովհետև կարմիր ջանը ուսեր են, մենք սլակներով արել ենք, որով որ չհասկանա այդ ինչա կարթա իմանա։ Էսի մեր առաջի սևագիրն է։ Բայց ու դես հաջողել ենք հաջորդին։ Հա։ Եվ արդյոք մենք գտնվում ենք հենց հիմա դարպասների առաջ մաքրացնելու ենք։ Դարպասների առաջ մաքրում։ Այո, բացի ամբողջ ճանապարհի վրա որտեղ արդյունքը արդյունքը է բողոքի ցույցը նշան փակված ճակի ճանապարհի որը փակել է 7-րդ ճանապարհն է փակված մեկ 5 օր է հասկանում այո Հայաստանում շնորհակալություն դեր աշխատանքները շարունակվում են ավարտում տեսքը որ դինի ու դանդաղ